Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր որոշել եմ չորացնել ձմռան համար կանանչ լոբի, մաքրել ենք արդեն, լվացել ենք, թողնում ենք, որ չորանա և կտրում ենք այսպես մեջտեղից դանակով ոչ միջև վերջ, որպիսի այստեղից ասեղով շարելու ենք, հիմա ես ցույց տամ, մի հատ շարել եմ արդեն, ահա տեսեք, անցկացրել ենք թելի վրա, այսպես, ուրեմն ցույց տամ, թե ինչպես եմ կտրում, այսպես, այսքան մասը, պոչ մասը թողնում ենք, որպիսի շարենք։ Հիմա շարեմ ցույց տամ։ Ասեմ, որ պահածոյացնում եմ նաև սառնարանում ձմռան համար, կամ եփած վիճակում եմ դնում սառնարան, կամ հում վիճակում, նայած ոնց, բայց բոլոր տարբերակներով էլ պատրաստում եմ, ահա այսպես, և կախելու ենք հով տեղում, ոչ արևի տակ, եթե արևի տակ ենք կախում, դեղնում է, պետք չէ, որ դեղնի, պետք է գույնը կանաչ պահպանվի, կախելու ենք հով տեղում, որպեսզի մինչև չորանա։ Սիրելիներս, ասեմ, որ երբ կչորանա, չորանալուց հետո պահելու ենք կտորե տոպրակների մեջ և դնելու ենք սառը տեղ, երբ կպատրաստենք ձմռանը, թրջելու ենք տաք ջրով, մեկ գիշեր, նոր առավոտյան պատրաստելու ենք։ Ասեմ, որ տարբերակներ կան, տարբեր ձևի շատ, որ կարող ենք պատրաստել չոր լոբին, պատրաստում ենք առած սոխարածով, կարող ենք ավելացնել սոխարածին կարմիր բիբար, տոմատ, ով ինչպես կցանկանա, ով ինչպես սիրում է։ Ես կպատրաստեմ, այդ արդեն կմնա ձմռանը և կկիսվեմ ձեզ հետ, թե ինչպես եմ պատրաստում ես։ Գիտեմ, որ շատերը պատրաստում են այդպես, չորացնում են, ոմանք էլ, որ դեռ չեն փորձել, թող փորձեն, հավատացնում եմ շատ համեղ է ստացվում, շատ հեշտ, արագ, պարզ, տարբերակ է, հուսով եմ իմ այսօրվա տեսանյութը հավանեցիք, ինչ-որ բանով օգտակար եղած ես, միշտ պատրաստ եմ գոհացնելու, կհանդիպենք շուտով, ձեզ հետ էր Նարա, ցտեսություն։